تقیه جابل نون و خبر داد چمو کانی دل منتقیه روشه و دیدر جا خدا اردو ازمان هم را کریا جابل نون و خبر داد چمو کانی دل منتقیه جابل نون و خبر داد چمو کانی دل منتقیه دم راون مبویا درن لو استینو بکنن گوون لو همو یا پیروز موی هزار جاری سر سلامه دم راون مبویا درن لو استینو بکنن گوون لو همو یا پیروز موی هزار جاری سر سلامه چرشما نیسان بخواستنا خواهدیم از انصار پیروز چرشما نیسان گل بشکدین و بوردیدن بکاسانه بویا نیسان بخواستنا خواهدیم از انصار پیروز چرشما نیسان بخواستنا خواهدیم از انصار پیروز چرشما نیسان دم راون مبویا دارن لو ایدینو بگرن گوون لو همو یا پیروز موی حزان جاری سر سالامم دم راون مبویا دارن لو ایدینو بگرن گوون لو همو یا پیروز موی حزان جاری سر سالامم دم راون مبویا دارن لو ایدینو بگرن گوون لو همو یا پیروز موی هزار جاری سر سالامم دم راون مبویا دارن لو ایدینو بگرن گوون لو همو یا پیروز موی هزار جاری سر سالامم Don't cut it. I want. Well, 1 year. I have to keep it. No, you don't. Huh? You just keep it. If it comes off, it comes off. That means the Ah. wish will come true. شب ما دی برا خیره میگم از مقبره اوی زیارت هونه راستی جا روژا خوشه روژا که عزیزه
کی جان خیر خود توی کی رمری میلیمه و خود چهار جماعت را و خود حج عمر را و تمام جبری هستن Միջև ես ավելի հանգամանորեն կանդրադառնամ մեր այս միջոցառման խորհրդին, անհրաժեշտ է համարում ասելու, որ այսօր ներկա են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ պարոն Էդուարդ Շարմազանովը, ինչպես նաև օրենսդիր մարմնի պատգամավորներ պարոն Բոթոյանն ու պարոն Մելիքյանը։ Սա իհարկե նոր երևույթ է, նոր որակ է մեր փոխհարաբերություններում, որ այսօր օրենսդիր մարմնի ղեկավարի տեղակալը եւ օրենսդիր մարմնի երկու ներկայացուցիչ, աստորեն 3 ներկայացուցիչ այսօր ներկա են մեր միջոցառմանը։ Մի փոքր առաջ դրություն էին։ Նման շփումներն են, որ հնարավորություն կտան մեկ ու ավելի լավ ճանաչել։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետության այսօրվա համարում կարդում ենք Հայաստանի Հանրապետության նախագահի շնորհավորական խոսքը։ Հայաստանի եզդիական համայնքի սիրելի ներկայացուցիչներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ նոր տարվա Մալաքե Թավուսի կապակցությամբ։ Հայ եւ եզդի ժողովուրդների բարեկամությունը դարերի պատմություն ունի։ Ապրելով կողք կողքի, մենք կուտակել ենք համագործակցության, եղբայրության եւ համատեղ պայքարի հարուստ փորձ։ Ներկա սերունդների պարտականությունն է այդ հարստությունը խնամքով փոխանցել հաջորդ սերունդներին։ Մեր ցավն ու ուրախությունը ընդհանուր է եւ այսօր մեծ ողջավորությամբ մենք միանում ենք ձեր ուրախությանը։ Թող այս նոր տարին Հայաստանի եզդիների համար լինի խաղաղության, երջանկության եւ բարեկեցության տարի։ Մաղթում եմ ձեզ նոր ձեռքբերումներ, ամենայն բարիք, շնորհավոր Մալաքե Թավուս, ասված է նախագահի ուղերձում։ Պարոն Շարմազանով, օգտվելով արդից պիտի ասեմ նաև հետևյալը։ Պարոն Սերժ Սարգսյանը Հայաստանի Հանրապետության առաջին նախագահն է, որ նախադեմ ստեղծեց իր ընտրման առաջինից տարվանից շնորհավորում մեր ազգային տոնը։ Սա անկեղծություն է, մենք հարգել ենք առաջին երկու նախագահիներ, բայց Հայաստանի Հանրապետության գործող նախագահ պարոն Սերժ Սարգսյանը Հանրապետության առաջին ղեկավարն է, որ ամեն տարի շնորհավորում է մասնավորապես մեր ազգային տոնը եւ ունկնդիր է մեր բոլոր հարցերին ու խնդիրներին։ Կրկին անգամ շնորհակալ եմ ձեզ։ Հասկանալի է, որ դուք այսօր ներկա եք, տեղեկացված է նաև Հանրապետության ղեկավարը, շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Ջմዓաթ ամեդալա ջարակատանի از دیویژن برای بمبارک و پیروز و ایدا تاوسی ملک ایدا ایمانامه ایدا چهارشنبه سر ساله او خیرات ایروتین داین برای خواهد قبول که برای به سبکای سوار راه مریمه اون خیر هاتنه برای عید و عرفات تمامی ازدیخانه شرقه و شامه هر چهار قلب دنیای ده ازدید منه برای مبارک و پیروز و برای رمر و اهل گورستی و رمر و مریمه
Barış Şarpazanov. Ben takım uğramışım ne? Ben padamı ne nasıl Su bekledim. Ben kaçam şunları kaçırdım. Kemuzun diye javana karikatüre Hasan abi şahsı. Nasıl kaçam Hadi bak böyle. Ahmet Sekfar Şamaz. Это он на Коране, на Коране. Սիրելի եզդի եղբայրներ, նախ շատ շնորհակալ եմ, որ հրավիրել եք մեզ մասնակցելու ձեր ազգային տոնին, նոր տարվան, Մալաքե Թաուսին, մեզ համար մեծ պատիվ է, որպես ազգային ժողովի պատգամավորներ, որպես իշխող հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ, կիսել մեր եղբայրների ուրախությունը։ Դարեր շարունակ մենք ապրել ենք կողք կողքի։ Եվ եզդիները, եւ հայերը այս մեծ տարածաշրջանի Կովկասից մինչև Միջագետք բնիկ ժողովուրդներն են։ Մենք ունենք ընդհանուր հնդեվրոպական արմատներ եւ պատահական չէ, որ պատմության տարբեր մարտահրավերների ժամանակաշրջանում մենք միասնաբար հաղթահարել ենք այդ մարտահրավերները։ Մենք շատ լավ հիշում ենք, որ 18 թվականին թե Ջահանգիր աղան, թե եզդի ժողովրդի բազում եղբայրներ հայ ժողովրդի կողք կողքի կանգնած մարտնչեցին հանուն Հայաստանի Հանրապետության անկախության։ Մենք շատ լավ հիշում ենք Արցախյան հերոսամարտի տարիներին, որ ձեզնից շատերը, նաև այստեղ նստածներից շատերը մասնակցեցիք Արցախյան հերոսամարտին։ Մենք շատ լավ հիշում ենք անցյալ տարի ապրիլին, երբ հայ ժողովրդի զավակների հետ հավասար եզդի ժողովրդի զավակները պայքարեցին հանուն Արցախի ազատագրության, հանուն Արցախի անվտանգության եւ դրա համար չխնայեցին նույնիսկ իրենց կյանքը։ Ես ուզում եմ շնորհավորելով ձեզ, ոտքի վրա բաժակ բարձրացնենք եզդի հերոսների համար, ովքեր պայքարել են հանուն Հայաստանի Հանրապետության։ Կեցե հայ եւ եզդի ժողովրդի բարեկամությունը։ Լավ լինեք։ Մեր բարեկամությունը Լավ ջոկատա ունեցեք, գրվել է, պարոն Շամազ։ Երկրի հերոսների գեդալ շարունակ։ Լավ լինեք։ Աստված պահապան ձեզ։ بزمان ازدیکی بدین شرفدین ایمانا تاوسی ملک تربت تورک نوشیدت کن نکن بر خود دین شرفدین بگویرن امش قرار خود کوبی بن ام هر کار ره و رزم خود بدن ناخر ام گره ببنه پیشوی دین شرفدین پیسکنی ایمانا خود تاوسی ملک وکسانه جارا کدنه بمبارک و پیروز دکم هارگلی هایوره Բնականաբար ձեզ մոտ հարց կարող է առաջանալ, թե ինչու են էզդիները, սա մեր ինքնանվանումն է էզդի, եթե ես այս եզրը օգտագործում եմ, թող ձեզ համար անսովոր չհնչի, հայերն են, որը մեզ ասում են եզդի, մենք ինքներս մեզ կոչում ենք էզդի, ինչու են էզդիները այսօր նշում իրենց տարեգլուխը, եթե քրիստոնեական աշխարհը ունի տարեգլխի 1-2 օր, կաթոլիկ աշխարհ, ուղղափառ աշխարհ եւ այլն, իսկ էզդիական աշխարհը կամ էզդի աշխարհը այն նշում է ապրիլ ամսվա առաջին չորեքշաբթի օրը, ամիս, որը մենք կոչում ենք Նիսան։ Ինչու ենք ասում առաջին չորեքշաբթին, այսօր արդեն ամսի 19-ն է, մենք հին տոմարով 13 օր հանում ենք, որը փոխվեց 1918 թվականին, որպեսզի ժամանակները համընկնեն, ամսի 13-ից հետո առաջին չորեքշաբթի օրը մենք համարում ենք, որ դա մեզ համար տարվա առաջին օրն է։ Խորհուրդը ինչ է։ Մենք հավատում ենք, որ բնությունը արթնանում է։
մենք հավատում ենք, որ մեր ժողովրդի պահապան այդ օրը իջել է երկիր եւ իր պատգամներն է տվել եզդի ժողովրդին։ Մենք ասում ենք, որ այսօր պիտի եզդին իր բնակավայրը չփոխի, այսօր ամուսնություն չպիտի լինի, այսօր նա իր հողը չպիտի փորի։ Եթե նայում ենք մեր սեղաններին էլ կան ներկած ձվեր, ներկած ձվերը պիտի լինեն 4 գույնի, կարմիրը որ կյանքի գույնն է, սպիտակը դա եզդիականության մաքրության գույնն է, կանաչը բնության գույնն է եւ դեղինը արևի գույնն է, որ մենք հայտնենք նաեւ որպես արևապաշտ ժողովուրդ։ Այս ձևերը մենք համարում ենք աշխարհի փոքրիկ մոդելը։ Մենք հավատում ենք, որ աշխարհը ստեղծվել է Մարկարդի պայթունից, գիտություններն է ապացուցում, որ աշխարհը առաջացել է պայթունի հետևանքով տեսություններից մեկը դա է։ Եվ որ մենք ձևերը խփում ենք, իրան կոտրում ենք, նույնիսկ կճեպները չենք նետում մի կողմ, մենք դա տանում ենք մեր հողերի մեջ, ցանում ենք կամ այսպես ասած թողնում ենք հողի մեջ, հավատալով, որ դա բարի կբերի։ Իսկ ձուն դեռևս չեպված, դա դեռևս չամրացած երկիրն էր ոստվեց Աստծու կողմից։ Իսկ միջուկը դեղնուց է դա արդեն աշխարհի փոքր, այսպես ասած մոդելն է։ Հարգելի հայրեր, խորհուրդը սա է, մենք գալիս ենք գերեզմանոց, մենք առաջինը շնորհավորում ենք ննջեցյալների տոնը, նոր հետո ողջերի տոնը։ Ես կարծում եմ սա մեծ հարգանք է մեր ննջեցյալների հիշատակի առջև եւ նաեւ մենք ինչ ենք հավատում։ Մենք հավատում ենք հիմա երբ որ մենք եկել ենք գերեզմանոց, մեր ննջեցյալները հոգիները մեկ օրով գնում են տուն։ Մենք հավատում ենք դրան։ Եթե մենք չհավատանք, ուրեմն մենք եզդի չենք։ Սա է խորհուրդը, որ Նիսան ամսին մենք նշում ենք մեր տարեգլուխը, որ նաեւ կոչվում է տարվա առաջին չորեքշաբթի։ Կամ տարեգլխի չորեքշաբթի։ Ինչև է սա մի փոքր համառոտ տեղեկատվություն էր, որ ձեզ համար ես արեցի, կրկին անգամ շնորհակալ եմ ձեզ հարգելի հայ այրեր, որ դուք այսօր ներկա եք, սա մեզ համար պատիվ է, սա մեզ համար, ինչպես ասում են, մեծ հարգանք է, որ դուք դրսևորել եք մեր նկատմամբ, սա նաև հանրապետության նախագահի վերաբերմունքն է մեր համայնքի նկատմամբ եւս մեկ անգամ։ Նախագահի իհարկե, հասկանալի։ Բրա բամբարակ ու պիրոզ վակալի էստի։ 2014 թվականին, երբ որ քաղաքակիրթ աշխարհի ինչու՞ չէ նաև ոչ քաղաքակիրթ աշխարհի աչքերի առջև օրը ցերեկով Եղերնին ենթարկվեց եզդի ժողովուրդը ամբողջ աշխարհը կարկամել է եւ չգիտեին ինչ անել ու ինչ ասել ու ինչպես պայքարել այդ ժանտախտի դեմ։ Եվ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը աշխարհի ղեկավարներից միակն է առ այսօր, ով աշխարհի բարձրագույն ամբիոններից մեկից, այն այո, Միավորված ազգերի կազմակերպության ամբիոնից 2014 թվականի օգոստոսի 10-ին բարձրաձայնեց, որ աշխարհի աչքի առաջ կոտորվում է եզդի ժողովուրդը եւ պետք է միջոցներ ձեռնարկել։ Որևէ մեկը պարոն Սերժ Սարգսյանի զատ չբարձրաձայնեց այդ ամբիոնից։ Առաջորեն 3 ամիս հետո Բելարուսի մայրաքաղաք Մինսկում կրկին Հայաստանի Հանրապետության նախագահը այդ մասին ասաց։ Պարոն Շարմազանով, իսկ հիմա մի բան կասեմ, որ երևի մի քիչ զարմանալի կթվա, բայց կարծում եմ տեղյակ կլինեք։ 2008 թվականին մի քաղաքական ուժ սարկազմով խոսեց մեր համայնքի մասին։ Սարկազմով ասացին, այ Սերժ Սարգսյանը, որ նա եզդիների թեկնածու է։ Եվ ես ուրեմն որոշ մարդկանց միջոցով տեղյակ պահեցինք այն ժամանակ նախագահի թեկնածուին, որ որոշ ուժեր ծաղրանքով են մոտենում այս ասել։ Եվ հանրապետության նախագահը, այսպես ասեմ, մարգարեական խոսքեր ասաց։ Պահել ենք, դա մեր արխիվում մնում է։
որ ես հպարտ եմ, եթե ես լինեմ նաև եզդիների ղեկավարը, նախագահ, եթե ես նախագահ եմ ընտրվում, ուրեմն ես նաև եզդիների, ռուսների, հասորիների, ուղիների եւ մնացած ազգային փոքրամասնությունների նախագահ։ Այնպես որ փակ ու պատիկ, սրանք ապացույցներ են, սրանք փաստեր են, սրանք ցանկություն չեն, որ ես ուզում եմ իրականության տեղ հասկացնել։ Մեր սրբերի կենացներն եք բարձրացնում, այդ պատճառով համարեք, որ նաև Հայաստանի Հանրապետության նախագահի ղեկավարության նրա գաղափարակիցների կենացն է։ Կրկին անգամ շնորհակալություն Հայաստանի Հանրապետության նախագահին եւ ուղերձի համար, եւ ձեր ներկայության համար։ Ջմաաթը մե, ամ բեժնա ջմաաթը Արմենիա մալիավա وكيلو قسطم كرنا كيلو حالنا دبرسن إيرو تن دخوازن هاش قرار مهبن الرو رزما مهبن أم جماعات برانا أم خير خازه هبدونه مبرا قالوا بابي خواهد كرنا جافر مبرا هي كدا مبرا هي أم سربلند و سرپنیاز هم دکارم بیشن وکی ارمنستان ولات میا ارمنستان وطن میا ارمنستان جو مسکن اساجی هستش شنورا کالیچون Շատ շնորհակալություն, պարոն Համարյան, խոսքեր ես ասում։ برا عزيزي بعمل مرة خوش بيت المهم مازال كنت حموجة مشيراتية هذه بيبي جمعتين قاسم الشيخ اخوانا عزيزي بعمل خاطر وي هوني وي دوراني خاطر وي روجي وي قالا مزني باشه بو ميري باشه بو مالا حتاري آدر بگره مالا برين عمو بگره مالا آبی فارز بگره مالا آبی عمد بگره مالا سوتی آبی عمو بگره مالا عربی زربه بگره شیخ جمال که کیف حسان بگره چه بیشن چه ندیشن اینو وکری میره چی آتنه مالا چی آتی ها نبه زیارت نخواه سوتی آبی رشی سر شعبی مادی سوتو رمره جانگو و جنگی آبی سعید به بلا بی خدری عرب اشکال سروی حتی بلا سرچوی خدری عرب آتنه حیلانا سری وچه بنی ومه رمره چاوه محمود آبی عامر علی آبی حامی گوگی آبی حامی حتی در رستمی کلش کی دبران که سرچوی خدری عرب آتنه سورین سعیدی وصف بلا دوی جمعاتی بنی را خاطر خواهده کن حاطن وگی خیرا میری خوابین ایجی گل کم نور که حیلانا سری وی جمعاتا خواه خریب کن گرمانی که سرچوی ملاک از بیشم برا شغال شبشا داوشی مرا خیرا میلیمه برا خریبی مرم که شغال شبشا به خاطری ناوی خانیمینا مزی سولینی حری رم که میری باش خوردی باش کمی گوزن اینو نه نامه با حیف سر حیف برا خانیلی رم که کیجان هرگلی بارگانه هرگلی میر های شغاور زدارو چون جا ساختون امسانگانو یه گوش ترنما ایرا تیورو گده گوشی تیور بیتی جاگوزا چی کار ماشن تیور بافتاتنی آری راه تیور جبیتو فاصلو مکس میشن های جوور زدارو چون جا هرگلی شانا دارو گده گارشتو گده کانکین زری های جوور دیه ده ثابت کنه گو شنورا گاله گیر میرا در داماد میرو در آسیلو در خوشلو در کانکین میره مالا چیراچ نه هرگلی تمام میره همه تمام میزن کارو کامویانا یه دنی ازگاه نیچه نهاد ایرانو واسه دیگه شامانه کی یه حالت داریا ایران کرد یه دنی همه نشور کاینا چایلی یه نیچه نهاد هرگلی تمام ازگاه هیروز اوکی میکل زیزانو براخانو میک بارتنو می اسورو می شانازارو و یه دنو میک بارتنو میک در خوشانو ازگاه جوهم ددکو دشبیتو می آسلو اسر میز هیچ آسل پتونه ماسلو و نورگاله هرگلی که آبی زیزانو میرم سانگالو یه سیمای جوهم که آسلک خوشلک هاشتانی کی کنون دی آمینیش که ماستا کنه در سامنے چاره بورو مدل بوری برا حالی دا باش بیله عزیزی عمله دیگه جماعتی دا باش خلاوه شغال شمسا پارون شرمازانم یه جزمه ما پایمان پارون تمانی ماسین چناز بولور جاناچومه با جزمه پارون تمانی ماسین هم پایمان یرکو خوزکاسه این بود پارون تمویان عزیز عمر میر لزبوف یزدی همایی کی
Ինչպես ասում են վիճարկելի առաջնորդը դրանում կասկած չկա։ Այս միջոցառումը, որ այսօր տեղի է ունենում, սկիզբ առավ մոտ 10-15 տարի առաջ։ Համարյա թե 80 տարի առաջ մենք այս մեր տոնը մոռացության էինք ենթարկել։ Ժամանակներն էին այդպես, կտրվել ենք մեր մար համայնքից եւ այլն եւ այլն։ Բայց սրանից մի 15 տարի առաջ Ազիզ Թամոյանի եւ իր համախոհների ջանքերով այս տոնը վերականգնվեց եւ ստացավ կարելի ասել պետական համարյա կարգավիճակ։ Ինչի եմ ասում պետական, պարոն Շարմազանov։ Եթե հանրապետության նախագահը շնորհավորում է, ինչ որտեղ դա ստանում է պետական որակում։ Եվ հիմա ես նաեւ առաջարկ եմ ունեմ, որ եզդիական գոնե այս տոնը պետական կարգավիճակը ստանա։ Մի բան որ կա աշխարհի շատ երկրներում։ Ազիզ Թամոյանի գլխավորությամբ էր, որ 1 տարի առաջ մենք ավարտեցինք 1-ից 12-րդ դասաների եզդիերեն դպրոցական դասագրքերի հրատարակումը։ Արդեն 30 տարի է գործում է եզդիերեն ռադիոծրագիրը, հասարակական կազմակերպություններ եւ այլն։ Եվ այս ամենի ակունքին կանգնած է Ազիզ Թամոյանը, ով առաջնորդել է նաև եզդի համայնքի անդամներին եւ տարել է ռազմի դաշտ, ով առաջնորդել է եզդի համայնքին տարել է Սպիտակի, Աղետի գոտի։ Այնպես որ Ազիզ Թամոյանի մասին շատ կարելի ասել եւ տեղին է ասել։ Պարոն Թամոյան, քեզ հարկ ու պատիվ, քեզ առողջություն։ Թամոյան ջան, գնացես, ողջույն, լավ ես, առողջություն ես։ Ազիզի գնացես։ Աշխարհից Թամոյան գնացես առողջություն Թամոյան ջան, գնացես։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ, որ հրավիրեցիք մեզ, մեզ համար մեծ պատիվ էր գտնվել այստեղ։ Աստված պահապան, առողջություն ես, լավն ես, երկար տարիների կյանք, վերախտերի ես լավն։ Լավ սավթնավ։ Ամենալավն ու բարին։ Ողջույն եք, շնորհավորում ենք։ Մենք գնանք, ձեր սրտերին Աստված բարի աշխարհների, ձեր օջախներին շնորհավոր եք մեկ կողմից, ձեզ միկը լավ բան։ Մեկստավը այանը վեկի 3 սալը պեշ դա, վերջավ է, դնի ալեմ է, ու բեջեմ սեր կոկա եզյար ունեշտ է, իրո հեսիր է հեսնի խանը, ռուբար է դնյա է բելագուն, ռվի է սեբև ադա, իրո հեսնի թերկա մալ ու հալ է խվե, թերկա է բու կապա դդեն, ռուբար է դնյա է բելադը է, hem nukaren loma ve cemaate bakın vaki tırsarrı khoe herka şangale kunde doğru berdede hem bola vaki barxat keme vaki ro kundu var istiya vaki doğru bere şangale ne bala bu bala Rebel yakare asaji kuni khoe nav ve yake da bebinet gelle merve cemaate mejabu vaki bune سبب و روزا رش حالا واجیم گره بجنه و جمعات آمه وکی مقادی آخو توبرا خامه به مقادی جو مسکنه به ترکا جولا نامه ازدخانه نده امروزا ایرو حیدا تاوسی ملک دعا بکر وکی تاوسی ملک چرخ ملده مه خیره بگرینه و راست کرد برای رمه روان من یه مبه یه دولت اسلامی دا آنتا پشتنی و سر قداری را خبر حساب جمعت آمه دلال از دکمه قاضی ابتفاق آقه یک بیا خود ها محکم کرد و کم بگیشنه لیتو مره مکوه چارشنبه سر سالی بری ها نظر بالی اینو روژه که کفشه اینو روژه که هر ساله
وکی داور جمعاتی را روزا کرد ما و نشان افری ایرو دعوتچه و رسخه و مالا و ساعت خواهد تامویا این سرکاریات نیم تامش بیگنه چمکی بمداری یک گرنگی دولتی کی باشی میره کی کفشی قیق خصوصا در نه بری گره صاحب دیران بیشه گره مهی صاحب دیران بیشه